Վաղշյան Կարինե, Արմենակի, 1965 թիվ, օկտեմբերի 4-ը։ Բնակվում էի ամուսնուս հոր Ասկերանի շրջանի Մոշկոմատ գյուղում։ Ընդեղ էինք ապրում, շատ լավ, 25 տարի ապրեցինք ընդեղ, խաղաղ, լավ ապրում էինք։ Ես էլ ինձ գնացած օրից աշխատում էի դպրոցում, որպես գրադարանավար։ Հետո որ արդեն պատերազմը որ սկսվեց է անտեղ, արդեն մեզ անտեղից մենք իմացանք էլի, որ ինչ էր կատարվում, ինչ չէր, բան, ու վռազ ասեցին, քանի անգամ մտել ենք արդեն պադվալները, տեղահանվեցինք, դուրս եկան, գնում էինք կողքի գյուղը, մեզ չունեինք ընդեղ պադվալային մասեր, դուրս եկանք ընդեղ, բայց վերջի մինչև ամսի 27-ին, որ եղա պատերազմը, ես բան էի անում, ինչա, մենք չէինք դուրս գալիս, ասինք չէ, հեսա կվերջանա, հեսա կվերջանա, գնում էինք երեխեքին հույս էինք տալիս, դպրոցում, բան, հետո որ մեզ արդեն եկավ ամսի 3-ներ, թե չէ ասում, անպայման պետք է տեղահանվենք, չի լինի։ Եկանք ամուսնուս հետ, ճիշտ ասած, գնացինք վերջ այդ 20 թվետ պատերազմը դեռ։ Գնացինք, դուրս եկանք, դե չեմ ասում, ինձ ձևին մեր ավտոյի վրից, ոնց էր գնում այդ անոթացյուները, ավշե անտանելի էր։ Ու պարկաստո տղես ընդի զանգում էր, ես էլ չէի ուզում, ասի չեմ ուզում, չեմ դուրս գալու, մինչև տենամ ինչ առնում, ես կեզ չեմ թողի, ես դուրս չեմ գաստեից, չեմ, մամ դուրս եկեք, որ ես հանգիստ ունեմ, մամ դուրս եկեք, թե ասման հենց Արեգոն է Շուշին, ասմա դուրս եկենք, հենց գնացինք Շուշին, հենց դուրս ենք եկել, մեր հետևից սկսեցին ռմբակոծելը, թե պարկաստո գնացինք, դուրս եկանք, երեխեքին էլ դուրս հանեցինք, տղուսը, հարսը երեխեքը բոլորս, դուրս եկանք, դե մեկա, ընդստեղ չէինք կարում, հանգիստ ապրեինք։ Դրանից հետո փառք Աստծո, գոհեմ Աստծուց, երեխես էլ սաղ մնաց, կռվեցին, մինչև վերջ կռվեցին, բայց չգիտեմ, ոնց էր տվեցին։ Մենք տասին դուրս եկանք, Արցախից դուրս եկանք, գնացինք Երևան, տենց բարեկամի տուն էինք մնում, 15-ին ամուսնուս ինֆարկտը խփեց, ճիշտ այդ ապրումները շատ վատ էինք, շատ վատ, գնացինք տարան զորով եմ, որ ասմափրկեցին, ստենտ դրեցին, բայց էլի հույս չէին տալիս, հիմա ինքը ապարատով է, իր ասիրտը աշխատում, երկրորդ կարգի աշխատամա, դրանից հետո Երևան չէր կարում մնար, արդեն որ ասեցին, որ պետք է տեղափոխվենք նորից Արցախ, ինչ-որ մի հատ ուժ, մի բան մեզ, մենք ուրախացանք, շատ ուրախացանք, որ ասեն, որ պետք է մնար։ Հա, բայց չգիտեմ, ինչ-որ մի բան մեզ ձգում էր, մեր հողը ձգում էր մեզ, նորից վերադարձանք Արցախ, վերադարձանք ու նորից մեզի ընդեղ ասեցին, որ պետք է բավարարենք տներով, Աստղաշենում, Աստղաշենի կողքը տուն էին սարքում, 150 հոգու համար, մեր Ասկերանա ռայոնը, Մոշխմատը, Չանաղջին, Ավետան, սաղ բանը ես տվեցին, Կարաբուլախը բանը, սաղ բոլորը հանձնվեց, վերջ տվեցին իրանց, մենք արդեն եկանք տեղ, Աստղաշեն էինք մնում, տվեցին մեզի հյուրանոց, գյուղապետը տվեց իր այդ օբյեկտը, կար այդեղ բանը, տներ էր, առանձին տներ, այդեղ մնում էինք մինչև մեր տները, որ պետք է պատրաստեին, հենց տները վերջացրեցին, մեզի տվեցին, բաժանեցին տները, որ պետք է գնայինք մեր տներում ապրեինք, մեկ էլ մենք չգիտեինք, որ պետք այս երկրորդը սկսվեր, չէինք սպասում, մեզ համար հանգիստ ապրում էինք, ճիշտանայում էինք հեռուստացույցով, բայց էլի հավատք չկար, մեկ էլ ամսի 19-ին հելա դուրս տենամ ինչ, արդեն կրակում են, ու չէին կրակում է, խպում էին են էլ ինձ ձևի, հիմա դողում էի, վախից չգիտեինք ինչ անեինք, կանչ ասեմ խորեն խպում են, են հարևանը իր երկու երեխեքին վերցրե եկել էր, թե ասմա բա կանչեցին Արտուրին գնաց, հեմ մի հարևանը մի կողմից, եկել են, հիմա սաղով նստել ենք իրար
լացում ենք, գոռում ենք, չգիտենք ինչ անենք, վայ ասի երեխեքս բա, հիմա կապ չկար, ոչ մի կապ, ամուսինս թե ես էլ չեմ կարա դիմանամ, ու ինչքան ժամանակ դեմ եք բլոկադայի մեջ էինք, ոչ մի բան չկար, ուտելիքը, ամեն ինչ, ասի մի երեխեք լացում էին, հենա տունը բան էի ես էլ սարքե մի երկու հատ իրեք լիտրանոցով հաց էի չորացրեմ, ճիշտ ասած, երեխեքին տվեցի, տենց է, հիսիմ չգիտեմ, չեմ կարում ասեմ, թե ինչ կատարվեց այդ երկու օրը, մենք ինչ վիճակի մեջ էինք։ Ես երեխեքս թորնիկներս հարսը սաղ բոլորը նկուղում էին, մենք չէինք կարա, բենզին չկար, ոտքով մերնել մի չքան 6 կիլոմետր էր, որ պետք է գնայինք, հասնեինք քաղաք, բենզին չկար, որ հասնեինք, որ գնայինք, հիմա այս երեխեքի դարդից ես հա կկարեի ասենք ամուսնուս հետ ոտով գնայինք, այդ հարևան երեխեքն է, սաղ եկել էին, հավաքվել էինք միտեղ, կայնատուտա մի գնա, կայնատուտա խնդրում եմ, մեզի պահի, ասի կայնատուտան ինչ անի, ինչ կա ձեռս, մենք իրեք օր այտենց անընդհատ, հետո ասեցին, որ եկեք բան, որ մնում են ռուսները, օդանավակայան, հավաքվեք այնտեղ, որ ավտոբուսներով, որ պետք է տանեն, բա ինչով գնանք, գյուղապետին դիմեցինք, գյուղապետն ասեց սպասեք, հեսա բանով հերթով գալիս են արդեն էլի, տարահանում են ժողովրդին, որ ասին դե մենք շատ վատ էինք, չգիտեմ, ու մեր կողք, մեր մոտներ էլ էդ ինչ-որ կար տեից էին խփում, նստեցինք, սպասում ենք, թե երբ պետք է տարահանեին մեզ, արդեն տենում ենք ավտոները, շարացյունը իրար հետևից, չգիտեմ, մենակ միայն մեր լացներ, ուրիշ ոչ մի բան, հա, ես հետ վախենում էի, ամուսնուս սել էի վախենում, ճիշտն ասած իրա այդ մի տարի այնքը չէր կարողանում իրա ապարատն էլ ստուգեր, Կարմիր Խաչով էլ, որ ուզում էի տանեի, վախենում էի, որ այն Վագիվ Խաչատրյանի պատմությունը, գիտեմ, այդ օրը մենք եկանք ամսի 19-ին, որ եղավ, երկու օրից, չէ, 20-ը, անիսներ, 23-ներ, մենք եկանք բանը օդանավակայան անդեղ, եկանք ընդեղ սպասեցինք, որ պետք է տարահանեին մեզ, բայց շատ էին, շատ, մարդիկ շատ շատ էին, հետո նորից ընդեղից էլի ոտով եկանք քաղաք Ստեփանակերտ, ասին, որ նորից ինչ-որ հետ են տալիս, հետ են տալիս, որ պետք է բանը, ինչ է Հադրութը, Մարտակերտը, նորից բանը ադրբեջանցիք հետ են գնում, նորից մարդիկ պետք է նորից գնան իրենց տները, ինենց ուրախացանք, ասինք, վայ ես ինչ լավա, նորից մենք հետ եկանք մեր տունը, հետ եկանք տուն, նորից նրանից հետո էլի տղես զանգեստ հասմա, մամ, բանա, չէ ասմա, բոլորը պետք արդեն, դենդեղ ժողովուրդ են խոսում են, հետո հարևանը զանգեստ հասմա, չէ, բոլորը տեղահանվում են, բա ես ինչ անենք, ոնց անենք, տղաջան, խնդրում եմ, իրան էլ բենզին չկար, ոչ մեկին, հլ այդ բենզին, ոյ, թե մամ, մի բան արեք, ասեք գոնե նորից քաղաք, ընչի նորից հետ գնացիք, մի հատ Ուրալ կար, նկարել եմ ես, մեր հարևանը իրա Մերսեդեսը դրեց Ուրալի վրա, մեզ էլ հետևից մեզ ու մեր հարևանին, նիվան ու մեկ էլ մեր ժիգուլին, իրար հետևից կապել ենք բանով, այդ եկել ենք մինչև Ստեփանակերտ, ասին գոնե մի քիչ բենզին էլի գտնենք, որ կարողանանք գնանք, ու ասեցին, որ ոչ մի բան, բացարձակապես ոչ մի բան չվերցնեք, չեն թողում, այն ատես դատարկ, հելանք եկանք Ստեփանակերտ, բանը քաշելով էլ ավտոյով, քաշելով եկանք Ստեփանակերտ, ամսի 26-ներ, 26-ին մենք 4 օր, 4 օր ճանապարհին ենք եղել, 2 օր գիշերը մնացել ենք Շուշի, անընդհատ, այ, չգիտեմ, մի կես մետը ու այդքան բոլոր մինչև տեղ գյուղը մենք բանով ենք եկել, որ ասմա բուքսիրով ենք եկել, անընդհատ վախը սրտներումս,
Հանդիպել ենք, գիշերը որ մնացինք ընդեղ, իրանք չգիտեմ հսկում էին այդ ճանապարհը, ադրբեջանցիկ գնում էին, գալիս էին, Հակարեի կամուրջը, հա, եկան կանգնեցինք, էլի տենց իրար հետևից, հա, ասեցին մի հատ բանը բացեք բագաժնիկը, այն ամուսինս իջա, բացեց բագաժնիկը, նայեցին ու թե փակեք ու գնացեք, այդքան, ուրիշ չէր, չգիտեմ թե էլ ոնց էր, ինչ էր տենց, ու անցել ենք, անցել ենք, հետո ընդեղ մերոնք օգնեցին, բենզին տվեցին, Քաստո, եկել ենք հասել ենք տեղ։ Դուք ականաս տես եք եղել այդ ամենին, ձեր բնութագրվում տեղի ունեցածը ինչ էր։ Ինչ ասեմ, պարզայել արդեն ինչ էր։ Դեմս արդեն այսան խոսք չկա ասելու։ Սա շատ դաժան բաներ, չգիտեմ, սենց երկու անգամ այսքան կռիվ, այսքան բան տեսնողը, ինչ բնութագրես, ինչ ասես, շատ դաժան բաներ, դաժան, այսքան անցածը, չգիտեմ, այսքան վախը, այսքան բանը, այս մեր երեխեքը, թե ոնց պտի ապրեն, ես չգիտեմ, մի հատ ձեն ալսվում, մի հատ բան ալնում, արդեն մենք չգիտեմ ինչ ապրումներ ենք ունենում, մենք գիտենք արդեն ես այս նորից, վայ, ես է թուրկ եկավ, վայ, ես է չգիտեմ ինչ ակատարվում ես էդ։ Ադրբեջանը նաև հայտարարել էր վերաինտեգրման մասին իր պայմաններով, պատրաստ եք։ Նվաճ, չէ, ինտեգրում չէ, ես չգիտեմ, ես չեմ ուզում, ես մենակ իմ տեղ եմ պատասխանատու չեմ, այսքան բան տեսնողը, կուզի ինտեգրվի ադրբեջանի կազմում, չեմ, չեմ, ես չեմ ուզում։ Իսկ ՄԱԿ-ից կամ միջազգային այլ կառույցներից որևէ սպասելիքներ, ակնկալիքներ կա։ Ինչ ասեմ, չգիտեմ, սպասենք էլի, սպասենք, տենակ կլինի, թե չէ, դե հույս կա, որ կարող ալինի, հույս կա, որ կլինի, ինչ-որ մի բան կանեն, էլի, սենց չեն թողի մնա, ես օրինակ մեծ հույս ունեմ, որ կարող հանկարծ նորից Ղարաբաղը հետ տան, դե ինչ-որ նորից էլի ժողովուրդը, որտև, չգիտեմ, հողը, այդ հողը քաշում ա մեզ, մենք ուզում ենք, որ մեր հողում մնանք, երևի ինչ-որ մի բան կանեն, երևի սպասենք էլի, սպասում ենք, որ կարող ալինի, մի լուսկ բացվի, սենց չի մնա։ Իսկ առաջիկայում ձեր ապագան Հայաստանում եք տեսնում, թե նաև այստեղից կգնաք այլ երկիր։ Չէ, այլ երկիր չեմ գնա, եւ այստեղ կմնանք, մնանք, տենանք, ու չգիտեմ ինչ կլինի, գոնե իմ ասես դատարկ, հա, դուրս ենք եկե, բայց ոչ մի բան չունենք, ճիշտ է, հա, մեզի ապահովել են, տվել են տունը, ասենք, ինչ որ կա, այս սա իրանց ապրանքն է, մենք եկել ենք, մնում ենք, դե չգիտեմ, տենանք ինչ կանեն։ Ինչ դժվարություններ ունեք հիմնականում, հիմնականում ասենք, ընդեղ ճիշտ ամեն ինչ եղել է, թե հեռուստացույցն է, թե լվացքի մեքենան, խալաձեռնիկն է, ամեն ինչ եղել է, բայց հիմա ոչ մի բանի կարիք չկա, նա ասենք մահճակալներն է, նա ջարդված բանկարեր բան ենք դնում, տակը տեն, հիմա, դե գիտես, դատարկ, դատարկ է ձեռնը, որ չթողեմ ոչ մի բան, բայց հետո ասենք դուրս եկողները եղել է, որ ասենք մի բան վերցրեց ձեռը, բայց մենք հետ չգիտենք, որովհետև որ արդեն եկան իրանք լցվեցին բանը ադրբեջանցիները, մեզի գյուղապետը, թե շուտ դուրս եկեք, որովհետև արդեն գալիս են անընդհատ, մենք մոտիկ էինք այդ մասերին էլի, որտեղ որ իրանք արդեն եկել էին, մենք արդեն այսպես թողել ենք ու հետ ենք եկե, ու շատ, չգիտեմ, շատ վատ վիճակով նան, չգիտեմ։ Նաև բնակարանի խնդիր ունեք հիմա։ Հա, բնակարանի խնդիրն է, առաջնահերթ շատ,
մեկ էլ է դեր տեխնիկան է, որ լվացքի մեկինան աճիտա դե ամուսնուսը, մաննա, որ պրոբլեմը շատ դենց ենք, հիվանդանոց նոր գնացել ենք, մանը ես հոգտեմ, ենց եկանք հոգտեմ բերին, որտև շատ վատերը զգում, իրան ման արեցին, ստուգեցին բան, նորից դեկտեմբերին նորից են կանչե, որտև ասեց ընդեղել ինչ-որ պրոբլեմներ կա, սրտի դեմինակ ապարատն է իրան աշխատում, ուղեց է մի տարուց հետո նորից պտիր ապարատը փոխվի արդեն, դե նորից ես դեկտեմբերին պետք է նորից տանենք, դենանք ինչ են ասում. Ես էլ եմ վիրահատված դրոմներով, ոտքերով, ասենք, անացի, վիրահատված եմ.